Մայդենի 3-րդ դասան դաս 3։ Ժողովուրդն իմաստուն է։ Իմացիր, սիրելի աշակերտ, որ մեծ առակախոս Եզոպոսը մի սովորական ստրուկ էր։ Սակայն նրա միտքը հոգին եւ լեզուն ստրուկ չէին։ Նրա հորինած առակները հերրու հերาวոր օրերից հասել են ոչ մինչև մեր օրերը։ Թե սովորես դու սրով քեස් չեն հartifactId, ոչ մի սրով։ Մի պատմություն կա, պատերի տակեր ապրում։ Անոթեւան էր ու շատ վախեցած։ Ահա այդ պատմությունը։ Թակավորն իշխախը խմբով զբոսնում էր։ Հանկարծ կամի բարձրացավ։ Եվ թակավորի գլխարկն ընկավ ձորը։ Թակավորը սկսեց նեղվել արևից, նախանձեց իր մարդկանց, որ գլխարկուն այն և ասաց. «Դեն դետեք ձերան պետք գլխարկները, դրանք ավելորտ ծանրություն են ձեր գլխին»։ Ոճվոք վախից ձայն չհանեց։ Միայն թագուհին ասաց. «Ինչը մինչև գլխարկը կորցնելն այդպիսի բան չէ, իր ասում»։ Այս պատմությունը շատ քաղաքներ շրջելով մի օր եկավ Հունաստանում ապրող Եզոպոսի մոտ ու ասաց. Ինչ կլինի, ինձ դարձրու առակ։ Եզոպոսը հարցրեց. Ինչու ես ուզում առակ դառնալ։ Որ ազատ օրեն ասեմ սրտիս ուզածը ու, ու ինձ ոչ փոք չպատժի։ Պատասխանեց պատմությունը։ Թե չէ հենց ինձ պատում են եւ պատմողին են վանտարում եւ ինձ։ Իսկ ես ուզում եմ, որ իննախանց թակավորի մասին բոլորը իմանան։ Եզոպոսը ստրուկեր եւ ինքն էլ շատ էր սիրում ազատությունը։ Ասաց. «Լավ, քեզ կդարձնեմ առակ, բայց ինքս չանես խայտառակ»։ Հարցեր. Ինչ ես ցանկանում պատմությունը եւ ինչու։ Գոկարտիկով Եզոպոսն ինչպե՞ս պիտի ոգնի պատմությանը։ Բարժություն 1. Բնակրից դուրս գրիր առարկա, գործողություն, հատկանիշ ցույց տվող երեքական բառ։ Որոշիր այդ բառերին տրվող հարցերը։ Ինչ պատմություն առարկա է ով թակավոր առարկա է ի՞նչ արև դարձալ առարկա ի՞նչպիսի անպետք հատկանիշեց ցույց տալիս ուրիշ հատկանիշ ցույց տվող բարեր այս պատմության մեջ չկան գործողություն ցույց տվող բառերն են զբոսնում էր ի՞նչ էր անում ընկավ ի՞նչ արեց նախանձեց ի՞նչ արեց վարժություն 2 գրիր թե ինչեր են նկարված դրանց համար ընտրիր համապատասխան գործողություն ցույց տվող բառերը եւ կազմիր բառազույգեր քչքչալ ուրախ քչքչալ կարկաչել զվարդ կարկաչել թրջել բարձր թրջել դայլայլել երջանիկ դայլայլել կծել արակ կծել հոսել դանդաղ հոսել խոխոջել զվարդ խոխոջել Стаացված բառազուգերում ընդգծիր, ինչ անել հարցին պատասխանող բառերը։ Ինչ անել հարցին պատասխանում էին վերéth վառված բոլոր բառերը. քրկջալ, կարկաչել, թրջել, դայլայլել, կծել, հոսել եւ խոխոջել։ Առակի ծնունդը շարունակություն։ Քո հերոսներին ես կդարձնեմ կենթանիներ ու բույսեր, լեզու կդնեմ նրանց վերանա։ Քո սկիզբը նորից պատմություն կմնա, իսկ այ վերջին մասը ամենակարևորը կլինի։ Այսինքն վերջում գլուխս է լինելու թե փոչը զարմացավ պատմությունը։ Կուզես գլուխդ համարիր, կուզես փոչ, բայց վերջին մի երկու նախադասության մեջ կլինի քո ամբողջ իմաստը։ Այդ երկու նախադասությունները կարթալով մարտիկ կիմանան, թե ի՞նչ էին խոսում կոհերոսները, կենթանիները, բույսերը, բնության յերևույթները, և ինչու էին խոսում։ Ինչ կհասկանան մարտիկ մտահոգված պատմությունը։ Դա իհարկե դժվար կլինի, որովհետև դու մի բան ես ասում, նրանք մի այլ բան պիտի հասկանան, բայց հասկացողը կհասկանա։ Այժմ դու կդառնաս մի այսպեսի արակ։ Աղվեսն իր փոչը թողեց թակարթում եւ միտք արեց, թե ո՞նց պիտի ապրի այդպես հայտարակված։ եւ որոշեց միուս աղվեսներին էլ համոզել, որ ձեր քաշեն իրենց փոչերից, որ իբր դրանք ավելորտ ծանրություն են եւ գեղեցիկ չեն։ Աղվեսներից մեկը նրան ասաց. Ինչու չար ես դու այդ կոչդ, երբ որտեղ ներ սիրուն փոչդ։ Արաքն այն մարդկանց է վերաբերվում, ովքեր իրենց մերձավորներին խորհուրդ են տալիս, ոչ թե մաքուր սրտով, այլ սեփական շահի համար։ Մեր պատմությունը նայեց իր նոր հերոսներին, շոշափեց իր նոր հախուստը։ Հայելու առաջ գնաց, եկավ եւ շատ հավանեց իրեն։ Եզոպոսին շնորհակալություն հայտնեց եւ սկսեց անվախ շրջել աշխարհով մեկ։ Ինչ արեց Եզոպոսը։ Որ պատմությունը դառնա առակ։ Դու տեսնում ես պատմության եւ առակի հերոսներին։ Որ հերոսներն են համապատասխանում իրար։ Զույգ առ զույգ գրիշտ եตรում։ Սա ինքնուրույն կգրեք։ Վաչագան Սարկսյան, Թակավորը, Նազիրը եւ Վեզիրը։ Թակավորը նազիրը եւ վեզիրը մի քանի օր սոված ցարավ thapiարում էին անտառում։ Հանդիպեցին մի խրճիթին։ Ներս մտան ու սեղանին տեսան մի տապակած հնդկահավ։ Միակլոր ու մի հավ։ Թակավորը зерքերն իր շփելով ասաց. Նազիր, բաժանիր ու տելիքը։ Թակավորն ապրածկինա. Հնդկահավը քեզ, ակլորը ինձ, հավը վեզիրին։ Թակավորը զայրացավ եւ зерքի դականակով այնպես խփեց նազիրի գլխին որ նրա աչքերից կայծեր թռան։ Վեզ իր դու բաժանիր։ Հնդկահավը քեզ նախաճաşı համար ակլորը ճաşı, իսկ հավը ընթրիքի։ Ապրես, քեզով սովորեցրեց այդպես արթարաբար բաժանել։ Նազիրի աչքերի կայծերը տեր թակավոր։ Այս պատմությունն ուզում է դառնալ առակ։ Հերոսներ դարձրու Արյոցին, Գայլին, Աղվեսին։ Նազիրնիչպես բաժանեց ուտելիքը։ Ինչու՞ Վերջն ինչպես բաժանեց ուտելիքը եւ ինչու։ Վարժություն 1. Հայ ժողովրդական հեքիաթներում թակavorին դիմում են թակavor, թակavorն ապրած, թակavorն ապրած մնա թակavorը ողջ լինի արտահայտություններով։ Տեքստում ինչպե՞ս են դիմում թակavorին։ Տեր թակavor։ Վարժություն 2. Ընկերներիդ հետ մտածիր, թե ինչպես օգնեք պատմությանը։ Վարժություն 3. Գրառեք ձեր ստեղծած առակը եւ բемаկանացրեք։ Վարժություն 4. Ձեր ստեղծած առակից ընտրեք ինչ-ինչեր, ով ովքեր հարցերին պատասխանող բառեր։ Ինչ էս կարծում, հնարավոր է որ աշխարհում լինի մի մարդ, որ կարողանա ծովի ջուրը լրիվ խմել։ Պարզվում է, որ հնարավոր է, եթե ուզում ես իմանալ, կարդա։ Մարդ չպետք է որևէ գործ սկսի առանց նախորոք մտածելու թե ինչով կվերջանա։ Եզոպոս։ Հնարամիտը։ Մի անգամ Եզոպոսի տեր 20 Թոսը խնջյուկի երգնացել։ Յուրերից մեկը տեսնելով որ 20 Թոսի գլուխը տակացել է, հարցրեց նրան. «Կարո՞ղ է աշխարհում լինել այնպիսի մարդ, որ ծովի ամբողջ ջուրը խմի։ Ինչպե՞ս չէ ես ինքս կարող եմ խմել» հողորտած 20 Թոսը։ Իսկ եթե չկարողանաս, հարցրեց Հյուրը։ Տունս քեզ կտամ։ 20 հոցնի հյուրը, որเปս գрав հանեցին իրենց մատանիները։ Առավոտյան լվացվելis 20 հոցը զարմանքով տեսավ, որ մատանին չկա։ Եզոպոս. Որեի՞ մատանին։ Հարցրեց նա իր հավատարիմ ծառային։ Չգիտեմ տերիմ, բայց գիտեմ, որ դու քո տունը կորցրիր։ Պատասխանեց Եզոպոսը։ Եվ պատմեց թե նախորդ օրը ի՞նչ էր տեղի ունեցել 20 Թոսի հետ հարփած ժամանակ։ Եզոպոս՝ «Միայն քո խөхելքը, քո կո հնարամտությունը կարող են փրկել իմ տունն ու պատիվը, օգնիր ինձ»։ «Լավ», - պատասխանեց Եզոպոսը։ Ովքեր էին 20 Թոսը եւ Եզոպոսը։ Ինչու 20 Թոսն ու անհետ։ Ինչու 20 Թոսն անհետ այդ պայման կապեց։ Օգնիր Եզոպոսին առաջարկելու հնարամիտ տարբերակ։ Ես օրին մեծ բազմություներ հավաքվել ծովափին։ Տեսնելու այն մարդուն, որը մենակ պիտի խմեր ծովի ամբողջ ջուրը։ Եզոպոսի խորրդի համաձայն 20 Թոսը միաման վերցրեց ձեռքը եւ դարձավ իր հետ գրազ եկած յուրին։ Այսպես, ուրեմն ես հիմա պիտի խմեմ ամբողջ ջուրը։ Զարմանքից լայմ բացված աչքերով բոլորը լուր նայում էին 20 Թոսին։ 20 Թոսը դիմեց ժողովրդին։ Դու գիտեք, թե որքան գետի ջուր է լցվում այս ծովան։ Իսկ ես խոստացել եմ միայն ծովի ջուրը խմել։ Ասացեք այս մարդուն, որ ամբարտակներ կառուցի, բաժանի ծովի ջուրը գետի ջրից, որից հետո ես կսկսեմ խմել ծովի ջուրը։ Ժողովուրդը հիացավ այս հնարամիտ սրամիտ առաջարկով եւ սկսեց ծաղրել հյուրին։ Որը 20 հոսի ոդքերն ընկած խնդրում էր չեղյալ համարել պայմանը։ Եզօպոսնի հնարամտության ֆրկես 20 հոսի։ Փորձիր պատմել այս պատմված կիպովանդակությունը կես պատկերացնելով դեպքերի մասնակից։ Վարժություն 1. Նկարելուկ։ Գրված են նույն բառը, փորձիր կարդալ։ 20 թոս։ Վարժություն 2. Հյուրախախ։ Նախադասությունների անդամները հյուր են գնացել միմյանց։ Ստեղծվել է խառնաշփոթ։ Հյուրերին ճանապարհ իրենց տները։ Եվ ճշտված նախադասությունները գրիր տետրում։ Աքաղաղը թրջում է ամպերի մեջ։ Գորտերի վտառը լողում է ծովում։ Արագիլը ձյութել արագ եւազում։ Ձկնորսն արտնացավ ձկների ցայինից։ Ջայլամը թրջում է սարերի վրայով, արտիվը վազում է հավերի հետևից։ Հիմա եկեք ուղենք նախադասությունները։ Աքաղաղը վազում է հավերի հետևից։ Ձկնորսն արտնացավ գորտերի ցայինից։ Ձկների վտառը լողում է ծովում։ Արագիլը թրջում է սարերի վրայով։ Ջայլամը ձյութել արագ եւ ազում։ Արտիվը թրջում է ամպերի մեջ։ Վարժություն 3։ Արածները քանվել են։ Հավաքիր արածները, ընտրիր բնագրին առավել համապատասխանողը եւ գրիր տետրում։ Արտագրիր։ Հականիշ։ Մի խոստացիր այն, ինչ չես կարող կատարել։ Շատ լսիր, քիչ խոսիր։ Վարժություն 4։ Աստնամուշի առարկա ցույց տվող բարերը գրիր խաչբարի տողերում իսկ հատկանիշ ցույց տվող բարերը սյունակներում Քահանա առարկա է խորամանկ հատկանիշ է հավատարիմ հատկանիշ է սեղան առարկա է մեղմ հատկանիշ է հին հատկանիշ է ակնամոմ առարկա է ժողովուրդ վերցալ առարկա է Ինքնուրույն կտեղավորեք խաչբարի համապատասխան մասերը Այս պիսով առածն ասում է. «Քանի դեռ խոսքը վերանում է, դու ես նրա Տերը։ Երբ 베րանիցը դուրս է գալիս, նայեք ո Տերը։ Իմացիր, որ անցյալում yezն օկնում էր Մարտուն։ Եվ շատ ցաներ աշխատանքներ էր կատարում։ Արորով վարում էր հողը, քաշում էր 쌓լը, բերներ էր տեղափոխում եւ այլն։ Պատկերացնում ես, թե նա երեկոյան ինչպես կվերադառնար տուն։ Պատասխանը գտիր առակում։ Աթաբեկ Խնկոյան, ճանճը։ Հոգնած ու հեզ՝ մի հոգնած։ Ես Արոննուսին, Ճանճը պոզին, մի եդիկուն գալիս էր տուն։ Մինել ճամփին մի ուրիշ ճանճ հենց նստածին ասաց՝ Տոմաճ։ «Էս 예զան հետ որտեղից էդ։ Քիթը տնկած ճանճը ասաց. Մենք որտեղից վարում ենք, վար atեղից»։ Հարցեր։ Վերընթերցիր առակը՝ բնութագրիր 예զանն ու ճանճին։ Եզին բնութագրում ենք հետևյալ տողերով. Օկնացուհես, խոնարուհես՝ մի հոգնած ես։ Ճանջի ին բնութագրում ենք. քիթը տնկած, վարժություն երկում, առագի մեջ հակադրվում են։ Եզան ուժեղությունն ու ճանջի թ <li>հ <li>աշխատասիրությունն ու ծույլությունը, համեստությունն ու ոռցեն կոտությունն, խորամանկությունն ու միամտությունը վարկվածներից ո՞րն է առավել ճշգրիտ արտահայտում առաքի հիմնական միտքը։ Բոլորն էլ շատ ճիշտ արտահայտում են։ Այս պիսով գլուխը կախ աշխատողն ավելի բարձր է, քան քիթը ծцоող ծույլը։ Շատ դարեր առաջ հովսեփ անոնով մի մարդ է ապրել Ասորեստան պետության մեջ։ Այդ պետությունն այժմ չկա, սակայն ասորիներ կան։ Այսօր Հայաստանում էլ ապրում են ասորիներ։ Ուշի մաշակերտ գարթա ասորի հովսեփի առակներից մեկը եւ տես թե ինչ փորձանք եկավ པարծենկոտի գլխին հովսեփ ասորի երկու ակլոր երկու ակլոր կրվեցին པարթվածը թակնվեց աչկից հեռու միտեղ հաղթողը թրավ տանիք եւ ամբողջ կոկորթով սկսեց ծուղրուղո կանչել ու པարծենալ իր հաղթանակով པարծենկոտին նկատեց արտիվը Նախարի պես անկավ տանիքին ջանգեցա քլորին ու տարավ։ Այս առակը համեստություն է սովորեցնում։ Պետք չէ ճապից դուրս բարձենալ իր ուժով եւ անզուսպ գովել իրեն։ Հարցեր։ Ինչ արեցին ակլորները եւ ինչ փորձանք եկավ բարձեն գոտի գլխին։ Ինչ ես կարծում, ինչներ ակլորների կրվի պատճառը։ Բնագրից ընտրիր եւ կարդա թե ինչ է սովորեցնում այս առակը։ Կարթա Հովանես Թումանյանի անհաղթ ակլորի հեքիաթը, համեմատիր հեքիաթի եւ այս առագի ակաղաղներին։ Բաժություն 2։ Բարագուսյակից գտիր առարկա ծույցտվող բարերը եւ գրիր տետրում։ Որոշիր նրանց տրվող հարցերը։ Համեմատիր քո եւ ընկերոջդ գրած բարերը։ Ձեր գրած բարերը գոյականներ են, այսինքն դու իմացար, որ առարկա ծույցտվող բարերը գոյականներ են։ Գոյականի երկը։ Ինչեմ, ովեմ, հողեմ, ծովեմ, մարդ, կենթանի, այն ամենն եմ, ինչ կա, չկա։ Որիշ խոսքով ցույց եմ տալիս ես, ես առարկա։ Վարժություն 3։ Արտահայտությունը փոխարինիր մեկ բառով՝ օգտագործելով համապատասխան ածականներ։ Տուն ճունեցող՝ անտուն, բախտ ճունեցող՝ դժբախտ, ձև ճունեցող՝ տձև, թև ճունեցող՝ անթև պոչ պոշ ունեցող անպոչ պոչ ունեցող պոչավոր պոչ ունեցող անպոչ ստացված բառերի համար ընտրիր համապատասխան գոյականներ անտուն մարդ դժբախտ երեխա տձև առարկա անթև թռչուն պոչավոր կենդանի անպոչ կատու վարժություն 4 սովորիր գոյականի երկը վարժություն 5 դարձվածք Աคลորա կրիֆտալ։ Ան մտորեն կրվել, ակլորանալ, միջաբանելով աղմուկ հանել։ Վարժություն 6. Օրինի պատմություններ ըստ նկարների։ Արած գորոզ ակլորիտունը աղվեսի փորնե։